հերթական սմարտֆոն գնված AliExpress-ից ստացա մոտ 30 օրվա ընթացքում։ Այստեղ շատ հետաքրքիր սմարտֆոն է, շատ Հայաստանում քիչ հայտնի բրենդի ZTE, բայց իր հնարավորություններով շատ շատ հետաքրքիր սմարտֆոն է։ Հիմա բացեմ եւ ինքներդ կհամոզվեք, տեսնելով այն, միայն 13 մեգապիքսել կամերան արդեն խոսում է իր մասին, որը որ հնարավորություն ունի full HD վիդեո նկարելու։ Այսպես գեղեցիկ տուփ եղեցիկ է բացվում, տեսեք սպիտակ ետևով դիմացից է, շատ հետաքրքիր սմարտֆոնի 5G HD էկրան։ Հիմա կվերադառնամ սմարտֆոնին, եկեք տեսնենք ինչ կա սմարտֆոնի հետ։ Հերթական նվերներ, քարտրիդեր, ստիլուս և տակ դիր հեռախոսի համար, որ չգիտեմ ով է հիմա օգտագործում կամ ով է հեռախոսով ֆիլմեր դիտում, բայց ես թվում է ինչ-որ մեկին պետք կգա։ Ունի կաբել, USB, micro USB, այսպիսի ադապտոր 5V 1 ամպեր հզորությամբ, արդեն դարավ հարմար մեր հոսանքին, դնենք կողքի և այստեղ թղթաբանություն ZTE ֆաբրիկայից այսքանը։ Հիմա փորձենք տեսնենք միանա թե ոչ սմարտֆոնը մեր, կարծում եմ որ ոչ, որովհետև շատ դեպքերում պետք է գալիս բացել ակումուլատորի լինում է կպցված թղթեր կամ ինչ-որ սկոչ նման բաներ, որպեսզի ինքը փոխադրող կազմակերպությունը թույլ տա ուղարկել։ Ուղիղ 1 տարի առաջ Չինա Փոստը արգել է ընդհանրապես ակումուլատորով ինչ-որ մի բան ուղարկել Չինաստանից աշխարհի տարբեր երկրներ, որովհետև միջադեպ էր եղել այդպիսի պայթելեր սմարտֆոն, որը կարող է վնաս հասցնել օդանավին։ Մոտավորապես 3 եղուն կոտրելուց հետո կարեցա բացեմ, տեսեք այս իրա մասին էի պատմում քիչ առաջ, այսպես փակում են, որպեսի վնաս չլինի ճանապարհին։ Իրենք չինացիք էլ գիտեն իրենց ապրանքի որակը, կոնկրետ ակումուլյատորները, որոնք պայթում են, չնայած դրանք մենակ չինական ակումուլյատորները չեն, որ պայթում են, վերջերս դեպք ինտերնետում կարդացի, պայթել էր Samsung 4 հեռախոսը, ահա միացրեցինք մեր սմարտֆոնը, դզեք ինչ պայծառ էկրան է, առաջի անգամ միացնելու դեպքում միշտ ուշ է միանում, արդեն դուրս չեկավ, որովհետև չինական Չինա Մոբայլ, եթե չեմ սխալվում, դրա գովազդներ, թե ինչի էր դա, ես չհասկացա, որտեղ սա առաջի ZTE սմարտֆոնը չէ, որ իմ մոտ է, այս արգելակները սկզբից միանալուց է, և այսպես մենյու չունենք, որովհետև միանգամից iPhone-ի նման ամեն ինչ տեստոպին է,
Լավ, էկրանի լույսը տեսեք ինչ կան ցածր էր արված, հիմա բացենք, նորից դիտենք, հոպ, գեղեցկություն, ձայնը շատ շքեղ է, շատ բարձր, կարելի է նաև ինչ-որ բասեր լսել, հիմա կփորձենք մենք միացնել նրա ձայնը. Երաշտության ընթացքում չէի խոսում, որովհետև պետք է շատ բարձր, համարյա գոռալով խոսեի, որպեսզի ձեզ լսելի լիներ իմ ձայնը. Եկեք հիմա մի հատ կամերան միացնենք, տեսնենք ինչպես է նկարում. Կամերա 13 մեգապիքսել, հիմա ֆոտո կանենք. Ես հետո ձեզ ցույց կտամ, թե ինչպեսի ֆոտոներ է սահանում. Հիմա դա փորձենք տեստերի հետ գնացինք. Փորձնական վիդեո նկարահանում, ձայնի տեստ, շքեղ ավտոֆոկուս, չգիտեմ ձեզ երևում է թե չէ, ահա, տեսեք շքեղեցիկ նկարում, այսքանը ուզում էի ձեզ ցույց տամ. Ես ինքս կօգտագործեմ այս սմարթֆոնը որոշակի ժամանակ և ավելի մանրամասը արդեն կպատմեմ նրա մասին։ Ով ցանկանում է գնել այսպիսի սմարթֆոն ուղիղ Չինաստանից AliExpress-ով, կարող եք վիդեոյի ներքևում գտնել հղումը այս սմարթֆոնի, այսինքն ссылքան, որը կտանի վաճառողի մոտ, որին ես ինքս արդեն վստահում եմ, հաստատ ուղարկում է գինը, եթե չեմ սխալվում, 90 կամ $95. Հիմա կարող է ավելի ցածր լինի, որովհետև դեմը տոներեն հնարավոր է, ինչ-որ զեղչ ունենա ինքը վաճառողը. Այնպես որ եթե հավանեցիք, կարող եք գնել, իսկ մեր Հայաստանում, եթե չեմ սխալում, նման սմարթֆոնը կարելի է գնել մոտավորապես 80,000 դրամով։ Շնորհակալություն բոլորիդ, կիսվեք այս վիդեոյով սոցցանցերում, եթե դուր եկավ դրեք լայք, երեք առողջ, ստեսություն։